մոխոցային հիանալի տուրբո բենզինային շարժիչն այստեղ է եւ իր աշխույժ բնույթով դինամիկ վարման է տրամադրում։ Այս շարժիչը բացի Volvo-ի մոդելներից տեղադրվում է նաև Ford Focus ST և RS սպորտային մոդելների վրա, որտեղ այն համապատասխանաբար զարգացնում է 225 և 305 ձյաուշ հզորություն։ Կուգայի վրա սակայն տուրբո շարժիչի հզորությունը նվազեցվել է մինչև 200 ձյաուժի։ Ավելին հավատացեք, հարկավոր էլ չէ։ Հզորության պակաս համարյա բոլոր ռեժիմներում չի զգացում, բավական է գազի ոտնակը մի փոքր ավելի ուժեղ սեղմել և փոխանցումատուպը ճիշտ է մի փոքր ուշացնում, սակայն 1-2 աստիճանով իջեցնում է փոխանցումները և շարժիչն ընդունում է իր սիրելի հիպատրույթների տիրույթը և աշխուժորեն առաջնողում մեքենային։ Պորտուգալի շարժիչին հաջողվում է պայծառ հույզեր առաջացնել և միևնույն ժամանակ շատ վառելիք չծախսել։ Խառը ռեժիմի պայմաններում 100 կիլոմետրին 10-12 լիտր վառելիքը միանգամայն լավ ցուցանիշ է, նման դինամիկ հատկություններով ոշտված շարժիչի համար։ 100 կիլոմետր ժամ արագությանը մեքենան հասնում է 8.8 վայրկյանում, ավտոմատ փոխանցումատուպի դեպքում, իսկ 6 աստիճանով մեխանիկականի դեպքում ակտիվը հավասար է 8.2 վայրկյանի։ Կուգայի առավելագույն արագությունը կախված փոխանցումատուպի տեսակից տատանվում է 205-ից 210 կմ/ժ արագության սահմաններում։ Ասֆալտի վրա Ford Kuga-ն իրեն դրսևորում է միանգամայն վստահ, առույգ և թեթև, սակայն ինչպես այն իրեն կդրսևորի ճանապարհներից դուրս։ Մեքենայի 4 տանող անիվների սխեման նման է այս դասի ներկայացուցիչներից շատերին։ Սովորական վարման պայմաններում աշխատում են առջևի անիվները, սակայն փոքրինչ տեղապտույտի նշանների դեպքում էլեկտրոնիկան անմիջապես միացնում են նաև ետևի անիվները և մեքենան դառնում է 4 տանող անիվներով։ 4 տանող անիվների այս համակարգը այստեղ հայտնվել է Land Rover Defender-ից։ Չորս տանող անիվների համակարգն այստեղ հայտնվել է Land Rover Freelander-ից, որի խելացի աշխատանքին անձամբ համոզվել ենք մի 2 տարի առաջ Անգլիայում իրականացված տեստ դրայվի ժամանակ։ Սակայն Կուգայի կախոսների աշխատանքային ընթացքն ավելի կարճ է, իսկ դա նշանակում է, որ խոր փոսերի դեպքում մեքենան կարող է թաղվել։ Նկատի ունենալով այս հանգամանքը և բոլորովին նպատակ չունենալով լուրջ փորձության ենթարկել Կուգային, թեքվեցինք հճուղուց առաջին պատահած քարքարոտ կածանը և սկսեցինք վեր բարձանալ։ Ճանապարհին հանդիպող բավականաչափ լուրջ փոսերն ու խոչընդոտները Կուգան հաղթահարեց առանց լուրջ ճիքերի և հասկանալի դարձավ, որ մինչև Սարի գագաթը բարձրանալու անհրաժեշտություն չկա, հարկավոր է ետ վերադառնալ։ Սակայն ինչպես, որ ետընթաց չենք իջնելու, պետք է տեղում շրջադարձ կատարել, բայց այնպես, որպեսզի վնաս չպատճառենք ոչ մեզ, ոչ էլ մեքենային։ Վախվխելով, որպեսզի մեքենայի բամպերներն ու հատակը չվնասենք, մի քանի դարձ կատարեցինք, և Ford Kuga-ն կատվային ճարպկությամբ և բացարձակապես անվնաս շրջադարձ կատարեց, իսկ մենք արձանագրեցինք, որ այս վտանգավոր մանևրը իրականացրեց պրոֆեսիոնալ մակարդակով և բարեհաջող բռնեց համապատրաստից քննությունը։ Դերևս Ford Kuga-ով կարելի է նաև ճանապարհներից դուրս ինքնավստահ երթևեկել։ Այսքանից հետո կարծում ենք ճիշտ ժամանակն է ամփոփելու, քանի որ Kuga-ն եղավ ամենատարբեր իրավիճակներում և կարողացավ առավելագույնը զբացվել մեր առջև։ Այն ցուցադրեց իր կերպարի բազմաշերտությունը, անմնացորդ և շիտակ բացահայտեց իր ուժեղ և թույլ կողմերը։ Այն չզլացավ կատարել տարբեր առաջադրանքներ, նույնիսկ այնպիսիք, որոնք առաջին հայացքից անհաղթահարելի էին թվում։ Մեքենան իր բոլոր գործողություններում կայտարել և ժիր, այդ պատճառով էլ գտնում ենք, որ Ford Kuga-ն շատ համակրելի, կարելի է ասել նույնիսկ պայծառ և լուսավոր մեքենա է։ Այն առանձնանում է իր հրապուրիչ արտաքինով, անկեղծ և ուղամիտ պահվածքով, հիանալի անտրտուն շարժիչով և փափուկ ընթացքով։ Նման ինքնատիպ մեքենայի հետ շփվելն ուղղակի լավ տրամադրություն է հաղորդում, իսկ նրա ապագա գնորդներին էլ խորհուրդ կտանք ընտրել պայծառ գույներով մեքենաներ, ինչպիսին մեր այսօրվա փորձարկողն էր, և այժմ բարձր տրամադրությունը մշտապես կուղեկցի ձեզ այս մեքենան բարելիս։
Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։